Bugün Sirelim Kandirne, Yevas Mekankam, Amadeyai, İspanya Hay Bajışkneri, Yev Hayastani Hamagirneri, Kazmakirbat, Hartazarisneri Sharkum, Hosenk, Hayastani Bajışkutyan Masin, Nerkavichaki Masin, Khntirneri Masin, Yev Heranikarneri Masin. Yev Aysurva Mer Hyurne, Shat Hetakrkir Mianznavorutyun, Hetakrkir Yev Banimats Bajışk, Ինչպես նաև հասարակական գործիչ Վահե Տերմինասյանը, առողջապահության ազգային ինստիտուտի ուռուցքաբանության ամբիոնի վարիչ։ Բարի երեկո, Վահե։ Ողջույն։ Ինչպես ես։ Լավ, շատ լավ։ Թույլ կտաս դու ով դիմեմ։ Անպայման հաշվի առնել Շնորհակալություն։ մեր վաղեմի ընկերությունը։ Շատ շնորհակալ եմ, որ չնայած զբաղված ռեժիմի տորակարգի ժամանակ ես գտել մեզ տրամադրելու համար և բարձրաձայնեմ հիմնական խնդիրը, ինչի պատճառով որոշել եմ հենց քեզ հետ զրուցել այսօր։ Ամադեայի էջում կազմակերպել էինք հարցում, որտեղ հարցնում էինք Հայաստանում բժշկության որ ոլորտը ամենաշատը կարիք ունի բարելավման և ցավոք թե բարեբախտաբար առաջին տեղում ուռուցքաբանությունն էր։ Ինչ ես կարծում, ինչքանով է այդ պատասխանը, սա իհարկե վիճակագրական տվյալ չէ և հանրության կարծիք ընդունել որպես չի կարելի, բայց ինչքանով է քո կարծիքով համապատասխանում իրականությանը և ինչ ասպարեզներ արժե բարելավել մեր ուռուցքաբանության ոլորտում։ Հասկացա, իրականում հարցը ինչին ա վերաբերում, հատկապես եթե մենք այդ ամեն ինչին նայում ենք պացիենտի աչքերով, ապա շատ հավանական է, որ ես նույնպես այդ նույն ձևով պատասխանեմ։ Փորձեմ բացատրել, թե ամենայն հավանականությամբ ինչից ա գալիս։ Ցանկացած ոլորտում դու փորձում ես տեսնել, թե ինչ անում պետությունը, ինչ հնարավորություններ կան և ինչի կարող է հասնել պացիենտը սեփական ուժերով։ Եթե փորձենք գնահատել ուռուցքաբանության ոլորտը, ապա ուռուցքաբանության ոլորտը ամբողջ աշխարհում, իսկ մենք աշխարհից որևէ բանով չենք կարող տարբերվել, հա, մենք նույնպիսի մարդիկ ենք, նույնպիսի օրգաններով, նույնպիսի պահանջներով, ապա երևի ուռուցքաբանությունը դա ամենաթանկարժեք ոլորտներից մեկն է, եթե ոչ ամենաթանկարժեքը, հա, և բնականաբար նաև ամենաարագ զարգացողներից, հատկապես ես նկատի ունեմ դեղորայքային բուժումը, այսինքն քիմիա թերապիա ասած։ Եվ հիմա ինչ ա ստացվում, ամենահասարակ ու պրիմիտիվ մակարդակով եթե քննարկենք, շատ պարզ այսպիսի վիճակ, ստեղծվում են նորանոր դեղամիջոցներ, որոնք որ մարդիկ կարող են կարդալ, չլինելով անգամ բժիշկ, ուղղակի բացել ինտերնետը, նայել որոշակի կամ խորհրդակցել իրենց բժշկի հետ, հասկանալ, որ այս դեղամիջոցը իրենց կամ իրենց հարազատի համար կիրառելու պարագայում իրենք կարող են ունենալ բավականին լավ արդյունքներ, բայց քանի որ պետությունը դա չի տրամադրում, իսկ նորագույն դեղամիջոցները բավականին թանկ արժե են, շատ հաճախ դեպքերում մարդը կանգնում է անելանելի վիճակի մեջ, և ինքը գիտի, որ այդ տեղը կա, գիտի, որ իրեն այդ տեղը պետք է, բայց ինքը պարզապես, ֆինանսապես հնարավորություն չի ունենում այդ տեղամիջոցը գնել։ Դա դաժան բան է և պացիենտի համար, և պացիենտի հարազատի համար, հա, պատկերացնում ես, երբ որ դու գիտես, որ օրինակի համար քո ծնողը հիվանդ է, դու գիտես, որ դեղատանը կա այդ դեղամիջոցը, բայց դու հնարավորություն չունես գնալու ու գնելու։ Չգիտեմ, կարելի է մարդ կարող է ուղղակի, չգիտեմ, ինչ կասես, կարող է մարդու հետ տեղի ունենալ միայն այդ մտքերից, որ այ գիտես ու չես կարողանում։ Ցավոք սրտի, դա լուրջ խնդիր է, որովհետև եթե մենք փորձենք բաժանել օրինակի համար, հա, ինչ է իրենից ներկայացնում ժամանակակից ուռուցքաբանությունը, ապա նո պայմանականորեն մենք կարող ենք բաժանել դա վիրաբուժական միջամտություններ, ճառագայթային թերապիա և քիմիոթերապիա, ու կարող ենք իհարկե նաև իմունոթերապիան ավելացնել, բայց ասենք թե կբերենք նույնպես դա որպես դեղորայքային դաշտ, ինչ ա արել պետությունը վերջին տարիներին, պետությունը կարողացել է հասնել նրան, որ
Aurac nu a găsit cine o hivant miri vira pușa cam bujum, peri la mitri la pet pat verita, iev, ok, es paragaium, șat șat eritrean scau anume noctovel, iev, cu șat leva, vira tu cine, martic ce mbahe, nu martin ce nasu mai cu marciune în gândirea. E groșt, gal se ceara gaita în terapie, pentru ceara gaita în terapie, paragaium în cunen gier cu tarberac, nu ira canum gier cu kentron, vom să-ți make mici ce arche, mici ce baca în auli, vizicio, aparatura e vașhatu, baieți, da, mici când m-a pet pat feri și orice arca în eu, șerleava. E aveli partea carca, aveli laf sarca, vor un nerov kentron, vor te că nu m-a hama pe ceau, baieți, gone pe tuțiune, inci vor ceapov, ne-a mimasă pe tuțiune, n-a veciaru, mimasă paciente. U, heto, de la nițe heto galisa, Amena թանկարժեք հատվածը բուժման, քիմիոթերապիան, որը որ այսօր վատրության Հայաստանի Հանրապետություն պետությունը որպես այդպիսին իրեն չի կարող թույլ տալ, եւ ես կարծում եմ, որ դեռ բավականին երկար ժամանակ այս պետությունը, մեր պետությունը ցավոք սրտի չի կարողանալու իրեն թույլ տալ այս պացիենտների բուժումը վերցնել իր վրա, այսինքն պացիենտը մնում է ինքն իր Կան առանձին ծրագրեր, կան առանձին նույն կրծքագեղձի համար, հա, ասենք թե կան դեղամիջոցներ, որոնք որ առանձին լոկալ, ասենք թե այս ինչ մի տեղը կարողացել ենք վերել, այս ինչ մի տեղը, հա, բայց եթե վերցնենք ընդհանուր գլոբալ առումով, ապա այո, ամենաթանկարժը քիմիոթերապևտիկ բուժման հատվածը մեծ մասամբ մնում է պացիենտի ու նրա հարազատների վրա։ Սա առաջին Երկրորդ խնդիրը, որ արդեն կախված չի այդ ձեր հարցման հետ, գալիս է վերաբերում է նրան, որ մեր մոտ ցավոք սրտի բավականին բարձր է բարձրթողության տոկոսը։ Այսինքն մենք բոլորս գիտենք, որ քաղցկեղը ունի 4 քուլ եւ պարզ է, որ բուժման արդյունավետությունը առաջին փուլում եւ չորրորդ փուլում բնականաբար շատ տարբեր է եւ եթե դու կարողանում ես հիվանդությունը ախտորոշել առաջին փուլում դու կարող ես հիվանդի հետ զրուցել բացատրել որ գիտես եթե դու հիմա հետևես սիմբոլոր խորհուրդներին ապա չգիտեմ 90% հավանականությամբ մեզ մոտ ամեն ինչ լավ է լինելու եւ շատ դժվար է բացատրել ասենք չորրորդ փուլի հիվանդին որ գիտես եթե դու հետևես իմ բոլոր խորհուրդներին այքես սպասում է այսպեսի ոչ ուրախալի ասենք ապագա։ Այստեղ շատ լուրջ գործ ունի արդեն այստեղ բացի ֆինանսական պահից շատ մեծ գործ ունի եւ բժշկական հանրույթը եւ անպայմանորեն նաեւ լրատվական միջոցները եւ ընդհանրապես այս կուլտուրայի այս մշակույթի ներդրումը սկրինինգային ծրագրերի Ես որպես ուրոցքային գինեկոլոգիայով զբաղվող մասնագետ կարող եմ ասել, որ արդեն երկար տարիներ Հայաստանի Հանրապետությունում գործում է արգանդի պարանոցի քաղցկեղի սկրինինգային ծրագիր, այսինքն ցանկացած կին կարող է գնալ եւ բացառիկ անվճար կերպով հանձնել պապ տեստ, հա, արգանդի պարանոցի ցիտոլոգիական հետազոտությունը իր պոլիկլինիկայում, բացառիկ անվճար։ Ինչ են գնում Այսինքն դա արդեն ոչ էս կարող չէ կապել նրա հետ, որ մարդիկ գումար չունեն ու ասենք ասում են բացարձակ ծրի է, դե գնացեք հանցնեք, ոնց համոզում ես, ինչ ասում ես։ Եթե վերցնենք, որ արգանդի պարանոցի քաղցկեղը չի կարող առաջանալ, ասենք թե մի օրում, մի շաբաթում, մի ամսում, մի տարում, հա, մենք ունենք նախակարծկեղային հիվանդություններ, որոնք որ դանդաղ տարիների ընթացքում միջինում 10-15 տարի հետո նոր բերում են, առաջացնում են քաղցկեղ։ Ու հիմա նայեք ինչ է ստացվում մեզ մոտ վիճակագրությամբ, ստացվում է, որ պացիենտների ավելի քան 60%-ը հայտնաբերում է, պացիենտների 60%-ի մոտ հայտնաբերվում է ուրուցքը երրորդ, չորրորդ փուլերում։ Եվ երբ որ դու այդ պացիենտների հետ զրուցում ես, պարզվում է, որ ինքը այո, 10-15 տարի չի գնացել բժշկի։ Հիմա որքանով է դա արդեն բժշկի մեղքը, կամ ասենք թե որքանով է դա պետության մեղքը, եւ որքանով է ուղղակի պացիենտի մոտ այդ գիտակցության բացակայությունը։ Սա անպայմանորեն
Ծրագրեր ամեն տարվա հետ կարծես թե իրագործվում են։ Գիտենք այսօր առաջի տեղը դուրս եկել կրծքագեղձի քաղցկեղ ամբողջ աշխարհում, եւ հիմա կա արդեն կրծքագեղձի քաղցկեղի սկրինինգային ծրագիր Հայաստանում, որը ոչ այսպես շարժական մամոգրաֆիա է, եւ որը ոչ նախնական պետք է, եթե չեմ սխալվում, Հայաստանի հյուսիսային 3 մարզերում իրականացվի, արդեն սկսել է իրականացվել, մի քիչ ցկցկվեց այս COVID-ի այս պատերազմի ժամանակացածում, բայց ինչպես գիտեմ հունվար ամսից արդեն գործում է, եւ ելի անվճար կերպով հետազոտություններ անում են։ Հուսով ենք, որ սա նույնպես հա կբերի հիվանդացության եւ արտիտողության նվազեցման, թեև կրծքագեղձի քաղցկեղը երևի թե Հայաստանում ամենա հաջող ծրագրերից մեկն է, առանց անգամ պետական աջակցության, գիտենք մամոգրաֆիայի կենտրոնը, այսպես ասած հայտնի հա հայամերիկյան առողջության կենտրոնը, որտեղից աշխատում է 20 տարուց ավելի, ասենք թե նույն այդ մամոգրաֆիան բացատրելով, ասելով ժամանակին 2011 առաջ Հայաստան ոչ չգիտեր թե ինչ է, չկար այդ կուլտուրան, հիմա փառք Աստծո ինչ որ մեծ, ինչ որ մեծ չի, որ ասեմ, փոքր խումբ, չէ, մարդկան շատ մեծ, ասենք թե խումբ, արդեն գիտի, կան այլ կենտրոններ, նույն այդ մամոգրաֆիան, ասենք թե այսօր աշխատում է լայնածավալ կերպով, եւ ուռուցքաբանության կենտրոնում, աստրիկ բժշկական կենտրոնում, կա, ասենք, ինչքան իրեն Սլավմետ բժշկական կենտրոնը ունի, էլի ցավային մամոգրաֆիա, ու կան, ասենք, թե Երևանի նայերի կենտրոններում աշխատում են մարդիկ, եւ արդեն սովորում են կանայք, որ պետք է գնան այդ հետազոտությունները կատարեն։ Բայց իհարկե սարսափելի դեպքեր տեսնում ես շատ հաճախ, երբ անգամ հիվանդ մտնում է սենյակ ու կներեք արտահայտության, բայց հոտից դու հասկանում ես, որ իր մոտ արդեն քայքայվող ուռուցք է, ու ինքը այդ քայքայվող մեծ վերքային մակերեսով ասենք առաջի անգամ նոր որոշել է դիմել բժշկի, դա հայտարարություն է, եւ դա կրթության մշակույթի պակաս է, որը որ մենք ունենք, կարծում եմ, բոլոր ոլորտներում, մեր բոլոր ոլորտներում, եւ որից որ սկսում են մեր բոլոր անախորժությունները, որովհետեւ մենք ունենք կրթության պակաս մանկապարտեզում, իսկ երեխային մարդուն պետք է կրթել մանկապարտեզից, մենք ունենք կրթության պակաս անվերապահորեն մեր դպրոցներում, ով ինչ ուզում է ասի, ես մեր դպրոցների կրթական մակարդակի մասին ցավոք սրտի շատ վատ կարծիք ունեմ, եւ բնականաբար դրանից հետո եկող արդեն բուհական ոլորտը նույնպես բավականին շատ անելիքներ ունի։ Թույլ տամ կիսվել իմ կարծիքով եւ դիտումներով եվրոպական համակարգի մասին, որտեղ ապրում ենք, ուռուցքաբանությունը ամբողջ աշխարհում է թանկ ասպարեզ, ոչ միայն Հայաստանում։ Եվ եթե միայն պետության վզին դնեին այդ ծախսերը հոգալը, բնականաբար ոչ մի պետություն, ոչ մի ֆինանսական աջակցությամբ չէր կարող դրա տակից դուրս գալ։ Բնականաբար բոլորս էլ գիտենք, որ եվրոպական կամ նույն ԱՄՆ եվրոպական երկրները կամ ԱՄՆ կամ այլ երկրները զարգացած դուրս են գալիս այդ խնդրից ապահովագրական համակարգերի զարգացումով, եւ առաջին հերթին պետք է հանրության հետ աշխատանք տարվի կրթելով եւ բացատրելով, որ առանց ապահովագրական համակարգի այդ ծախսերը հոգալը հնարավոր չէ միայն պետության համար, եւ պետք է հասկանան, որ բժշկությունը երբեւե չի եղել եւ չի լինելու անվճար, դրա համար վճարում է հասարակությունը, այս կերպ թե այն կերպ վճարում է հասարակությունը այդ դեղերի համար, այդ բուժման համար։ Նույնիսկ այստեղ, երբ կա պետական ապահովագրության համակարգ եւ կա նույնիսկ ոչ, օրինակ Իսպանիայում, նույնիսկ ոչ լեգալ միգրանտների բուժումը ամբողջովին, այդ թվում նաև հակառուցքային պրեպարատները պետությունն է, պետական ապահովագրությունն է հոգում, բայց երբ դու դուրս ես գալիս հիվանդանոցից, քեզ տալիս են թերթիկ, քո բժշկի կոնսուլտացիան արժեր 100 եվրո, քո դեղը արժեր 150 եվրո, քո ուլտրաձայնային հետազոտությունը արժեր 150 եվրո, դու ստանում ես թերթ, որտեղ գրած է այն
ameni arjeka, duvăcearele este apahova vruciune, văcearele, ince țahsvele, cobășcuțean amar, vor pisi duhascanaz, vor co ameni caile, co aruhtuțean pahpanum, gumar arje. Bana canabar, masnavor apahova vruciune, nu-i pe suhar cum e hamapatas fantertignere, nășelop. Ինչ կան արժեք հոբուժում, որ մասն է պակվել և այլը։ Եվ մյուս պահը իհարկ է, որ բարձրաձայնեցիր պացիենտների, բուժարումների կրթության, բժշկական կրթության պակացն է, որը պետք է կարծում եմ համատեղ ջանքերով, ինչպես նաև բժշկների ընդգրկումով, և հասարակական, և ակտիվիստների, և բլոգերների, և դպրոցական համակարգի միջոցով միանշանակ բարձրացվի իրազեկությունը։ Քանի որ խոսքը տավարտեցիր բուհական համակարգով, անցնենք հաջորդ հարցին, անցնենք մեր բժշկության ապագան։ Եթե թույլ կտաս մի փոքրիկ նկատառում ուղղակի ապահովագրության հետ կապված, որովհետև Հայաստանում նույնպես կա հա ապահովագրական բժշկություն, որը որ եկեք չխառնենք այն լուրջ ապահովագրական փաթեթի հետ, որը որ ես ակնկալել եի օրինակի համար, որի համար ես կգնայի ապահովագրվեի, որովհետև այդ փաթեթները, որոնց արժեքը սկսում է մոտավորապես 30,000 դրամից, բնականաբար դրանք անլուրջ են, հա, այսինքն ես պատկերացնում ես, չէ՞, որ չի կարող, ասենք, 50-60 եվրոյով դու գնաս ապահովագրվես ու հույս ունենաս, որ քեզ ցանկացած ծավալի բժշկական օգնություն ու ցանկացած ծավալի դեղորայքային բուժում քեզ ապահովելու է։ Այսինքն դա մեզ դուր գա, թե դուր չգա, դա միակ լուծումը, որ հնարավոր է պատկերացնել, դա համապարփակ բժշկական ապահովագրությունն է, որը պետք է ենթադրի լրացուցիչ հարկի ձևավորում։ Այսինքն դու քո աշխատավար հենց դա էլ նկատի ունեի, որ բոլորը անխտիր ամբողջ աշխատող հասարակությունը պետք է վճարի պետական ապահովագրության համակարգ եւ այդ իմանա ինչ է ստանալու։ Այսինքն, եթե ինձ օրինակի համար հարկ ավելացավ, հա, ու ինձ ասենք, թե պարտադրեցին, որ ես օրինակի համար իմ հարկերից տարեկան, օրինակ, վճարեմ, չգիտեմ, 2 միլիոն կամ 3 միլիոն դրամ, ու ինձ հիմա ասենք, թե ու դրա դիմաց տան այն ապահովագրական փաթեթը, որ այսօր ես կարող եմ գնալ առնել, ասենք, թե տարվա համար 50-60,000 դրամով, ես առնվազն ինձ կզգամ կողոպտված ու խաբված։ Եթե ինձ վաճառեն այնպիսի ապահովագրություն, որի մեջ կմտնի նաև իմ ուզած տեղամիջոցները, իմ ուզած թանկարժեք հետազոտությունները, ապա ես կարծում եմ այդ պարագայում, այո, միասնական, այդ սոցիալական հարկ ասածը, որը բազմաթիվ երկրներում գործում է, ապա դա տրամաբանության մեջ է, և այո, գիտակից մարդը պետք է, որ կողմ լինի նման ծանր, թեկուզ և հարկեր վճարելուն, բայց հասկանալով, որ ինքը կլինի պաշտպանված, որ ոչ միայն ինքը, նաև իր երեխան եւ իր ծնողները, որ թոշակառու են, մի աշխատող մարդը վճարում է նաև մի քանի ոչ աշխատող քաղաքացու համար։ Գնացինք բուհական կրթությանը։ Բուհական կրթությանը նշեմ, որ այստեղ Իսպանիայում նշել եմ նաև այլ հարցազրույցների ժամանակ, մասնագիտական համակարգին կլինիկական օրդինատուրային, որպիսի մուտք ունենամ, տալիս են բավականին լուրջ քննություն, արդեն վերջին 50 տարիների ընթացքում հաստատ, տալիս են բավականին լուրջ քննություն, որի արդյունքներով դու կարող ես ընտրել այն մասնագիտությունը, որը ցանկանում ես ըստ քո բալերի։ Եվ օնկոլոգիան համարվում է բավականին պրեստիժի առումով, բավականին սպասված, բավականին մրցակցային մասնագիտություն է։ Ես չեմ հիշում, որ իմ ավարտելու տարիներին այդպես 2005-2006-ին չեմ կարծում, որ օնկոլոգիա պրեստիժի առումով առաջին տեղերում էր։ Ինչպիսին է հիմա օնկոլոգիայը, որտեղ աշխատում ես օրդինատորների հետ ամբիոնում, տարեկան մոտ քանի մյուս խնդիրը, որ ես տեսնում էի իմ ավարտելու տարիներին, որ չափից ավելի շատ օրդինատորներ էին ընդունում, քան կարող էին նրանցից գիտակ գործնական հմտություններով բժիշկներ պատրաստել, ինչպիսին է հիմա վիճակը, և հենց
Ուսանողների խանդավառությունը, ցանկությունը ոլորտում աշխատելու, բաց լինելը նոր գիտելիքների հանդեպ, ինչքանով է հիմա, ինչպիսին են հեռանկարները ոլորտի։ Երևի մինչև հետ բուհականը, միթեթև անդրադառնամ բուհական, այսինքն ուսանողական հա կյանքին ու ուսանողների հետ աշխատանքին, որովհետև մինչև առողջապահության ազգային ինստիտուտում աշխատանքի անցնելը մոտ 10 տարի դասավանդել եմ բժշկական համալսարանի ուսուցչական ամբիոնում, այսինքն ուսանողների հետ եմ աշխատել։ Այստեղ եթե անկեղծանանք, հա ասենք թե մենք մեզ նոր ենք ու ասենք թե խոսում ենք ամեն ինչը պետք է իր անուններով անվանել, ես միշտ համոզվում եմ արտահայտել, որ այստեղ աշխատում են նվիրալները։ Այսինքն դու չես գտնի որևէ մեկին, հատկապես կլինիկական աշխատանքով զբաղվող որևէ դասախոս, որը աշխատում է գումարի համար։ Որովհետև եթե դու մտնես տրամաբանության մեջ ու պատկերացնես, որ ժամը 9-ից մինչև ժամը 2-ը դու պիտի զբաղվես ուսանողների հետ, այդ ժամին իրականում պացիենտներ չընդունես, վիրահատություններ չանես, այլ զբաղվես գործնական եւ տեսական, հա ասենք թե աշխատանքով եւ զբաղվես ուսանողներին դաս տալով։ Եվ ես հիշում եմ այն աշխատավարձը, որ մենք ստանում էինք այն տարիներին, ասենք թե 50-60 հազար դրամ ամսական աշխատավարձը, դու հասկանում ես, որ այդ մարդիկ ուղակի նվիրալներ են, որոնք որ կարող էր գնալ մի հատ վիրահատություն անել եւ ստանալ միանգամից, ասենք մի 2 ամսվա աշխատավարձը, հա, Հայաստանի Հանրապետության պայմաններում լրիվ օֆիցիալ ձևով, իհարկե, աշխարհ վերցներ կամ ինչ։ Այդ դեպքում դուրս է գալիս, որ ինչ դուրս է գալիս, որ այդ մարդը ուղղակի այնքան է սիրում իր աշխատանքը, այնքան է ուզում լավ սերունդ դաստիարակել, այնքան է ուզում լավ ուսանողներ դաստիարակել, որ ինքը իր շահը դնում է մի կողմ եւ ի վնաս իրեն զբաղվում է ուսանողների կրթությամբ։ Դա կարող է լինել մի օր, երկու օր, մի տարի, երկու տարի, բայց վերջի վերջո դա բերելու է ինչ որ մի խնդրի, եւ դա միանշանակ բերում է, եթե մենք ազնիվ լինենք, որ մարդը մի օր կանգնելու է, ասելու է, գիտես ինչ կա, ես ավելի շատ մտածելու եմ իմ երեխաների մասին, քան ուսանողների։ Ես էլ եմ ասում, ես միշտ հիանում եմ այն մարդկանցով, որոնք որ այ նայում ես, տեսնում ես, որ իսկապես իրենց անձնական շահը մի կողմ դրած աշխատում են, բայց այդ մարդկանց համար պայմանները պետք է ստեղծվի, բայց ո՞նց ստեղծես, ինչ անես, բերես եւ վարձավճարները բուհի սարքես նույն եվրոպական կամ ամերիկյան բուհերի վարձավճարները, ասենք թե սարքենք տարեկան 60-70 հազար դոլար, ու ասենք թե դրա դիմաց կարողանանք բժշկին դասախոսին շատ լավ վճարել, շատ լավ կլինի, բայց ո՞վ է գումարը վճարելու, մենք այդպիսի հնարավորություններ չունենք։ Եվ այսինքն շատ եւ շատ դեպքերում ամեն ինչը գալիս է բարոյական պատասխանատվության, մարդկային ցանկության, ընտրած ուղու, ընտրած մասնագիտության հանդեպ հավատի եւ ապագայի հանդեպ հավատի։ Դու չես կարող քեզ թույլ տալ, որ այն փոքրիկ երեխան, երեխա չեն կարելի, այդ ուսանողները, որոնք որ գալիս են այդ վառվռուն աչքերով, դու նրան ասես, գիտես ինչ կա, ես ունեմ իմ շահերը, ու ասենք թե չսպահվես նրա կրթությամբ։ Դրա համար ես էլ եմ ասում, նախ եւ առաջ մեր բոլոր դասախոսներին շատ մեծ, շատ խորը հարգանքով եմ վերաբերում, կլինեն դա ուսանողների հետ աշխատող, թե հետ բուհական։ Երկրորդ, ես տեսնում եմ շատ լավ տենդենց կլինիկական օրդինատուրա եկող երիտասարդ մասնագետների մեջ։ Եթե նախկինում շատ-շատերի գալիս էին ուղղակի դիպլոմը ստանալու համար, հիմա մարդիկ գալիս են հստակ նպատակներով։ Եթե ինքը չի աշխատելու, եթե իրեն դուրս չի գալիս, ինքը անիմաստ ոչ էլ ժամանակ մեծ ախսելու, ոչ։ Մարդիկ շատ պրագմատիկ են դարձել, եւ դա շատ լավ է,
Այսինքն գալիս է այն մարդը, որը պատրաստ է առավոտվա ժամը, չգիտեմ, 7-ից մինչև գիշերվա 10-11-ը մնալ, գիշերն էլ մնալ, բայց դառնալ մասնակից։ Եթե ինքը չի ուզում, այն ժամանակին, որ մաման, պապան զորով ուղարկում էին դասի, ինքն էլ զորով մամայի ու պապայի խաթեր, այսպես ասենք, գալիս էր դիպլոմ ստանալու, դա վերացել է։ Պրեստիժնի, ոչ պրեստիժնի քո ասած, ասենք, թե մասնագիտությունները, իհարկե, ուրուցքաբանությունը հաստատ չի գտնվում այդ top մասնագիտությունների շարքում, որովհետև այո, շատ-շատերը սիրում են այսօր նախընտրում են ռադիոլոգիան, շատ-շատերը այսօր նախընտրում են գինեկոլոգիան, բայց այնուամենայնիվ ուրուցքաբանությունը իր մեջ ունի ռոմանտիզմը, հարգելու ռոմանտիզմը, որը շատ մոտ է բժշկի կոչմանը, ասենք այսպես, ինչքանով է արկանել։ Բնականաբար, գիտես, ես միշտ մտածում եմ, որ ուրուցքաբանությամբ զբաղվող ցանկացած մասնագետ ունի իր ելքի ճանապարհը, հա, տես, մենք շատ-շատ մահեր ենք, չէ՞, տալիս շատ-շատ ցավոք սրտի, ու աշխատում ես, դու տանջվում ես, դու այդ պացիենտի հետ կապվում ես, ու այդ պացիենտին ցավոք սրտի շատ հաճախ կորցնում ես, որպեսզի դու կարողանաս աշխատել, որպեսզի դու երկար տարիներ կարողանաս աշխատել, ոչ թե դու ցենս սառնասիրճ ասես, դե լավ, մեռավ, հա, ասենք դու չի կարելի, բնական մարդ ես, չէ՞, վերջապես դու պիտի գտնես քեզ համար ինչ որ մի հատ տարբերակ։ Օրինակ ես ունեմ իմը, այն որ ներքին ինչ որ մի բան, ես միշտ մտածում եմ, որ այս մարդուն արդեն իսկ սա իմ մեղքով չի, ես մեղավոր չեմ, որ այս մարդու մոտ կամ իմ մեղքի բաժինը չկա, որ ես այս մարդու մոտ կա այս հիվանդությունը, եւ եթե ես իրեն չօգնեմ, ինքը հաստատ մահանալու է։ Օքեյ, այդ պարագայում արի հնարավորինս ջանքեր ներդնենք եւ տեսնենք ինչ կստացվի։ Եթե ստացվի փրկել, ուրեմն մենք հաղթեցինք, եթե չէ, ուրեմն մենք գոնե հնարավորությունները ինչ հնարավոր էր արեցինք։ Մեկ ուրիշը գուցե իր համար ուրիշ մի ճանապարհ է գտել, ինչ որ ուրիշ ելք է գտել, որտեղ բարդ է, ու ասեմ, առանց ռոմանտիզմի, առանց հավատի, առանց գուցե նաև ինչ որ սնապաշտության ինչ որ տեղերում, հա, ինչ որ բաներ հավատալով, սկսած վիրատության ժամանակ, թե որ ձեռնոցը առաջինը կհակնես, առանց դրա կարծում եմ ուրուցքաբանությունում դժվար է աշխատել։ Եվ վերջին հարցս, բժշկությունը մարզերում, ուրուցքաբանությունը մարզերում, ինչ խնդիրներ կան, ինչպես կարելի է լուծել այդ խնդիրները եւ որքանով են երիտասարդ բժիշկները խանդավառ կերպով գնում մարզերում ուրուցքաբանությունը զարգացնելու համար։ Դաժան հարց դրեցիր, շատ դաժան։ Կարող ես չպատասխանել արդեն դեմքին գրված։ Անկեղծ ասած, հարցնում ես մի բանի մասին, որ առաջիորեն երևի ես 2 օրն է անթատ մտածում եմ, որտեղ մեկ այլ թեմայով վերջերս մի քննարկում մեր կախված մանկաբարձության հետ, բայց այ մտքում անթատ փորձում եի վերել համատություններ, ու գիտես ինչն եմ հիշում, որ խորտային տարիներին այսպիսի բան կար, որ երիտասարդ բժիշկները անպայման նորավար բժիշկները պետք է գնային մի 2 տարի աշխատեին մարզերում, հետո գային նոր Երևանում աշխատելու։ Ու ես մտածում եմ, որ ինչ ենք մենք այդ հակառակ հատ հարց հերթականությունը ընտրել։ Իսկ ուցե հակառակն է պետք անել։ Գիտես, մենք բոլորս գիտենք, չէ՞, որ դու ունես հերթապահություններ, դու ունես ինչ որ պարտավորություններ, չէ՞, դու ընտրել ես բժշկի մասնագիտությունը։ Ինձ որ մնա, ես կուզենայի ինչ որ մի հատ համակարգ մտածել, ու տարածորեն ասեմ, դու հիմա հարցում ես, ինչ որ ես վերջին օրերին անդադ փորձում եմ ինչ որ ձևով հավաքել, ինչ որ մի ձևի այս գաղափարը ստեղծել։ Մենք անդադ խոսում ենք սահմանամերձ գոտիների մասին, մենք խոսում ենք այսօր սյունիքի մասին, տավշի մասին, խոսում ենք,
Բայց մենք չենք մտածում, թե այդ մարդկանց ինչով ամեն մեկս կարող է օգնի։ Անկեղծից մասում, ամենայն անկեղծությամբ մասում, մեջս այնպիսի մեծ ցանկություն կա, որևէ մի այդպիսի տեղ, թեկուզ ժամանակավոր, բայց գնալ աշխատելու։ Մեծ սիրով, ու ես կարծում եմ կարելի է մտածել այսպիսի մի հատ ռոտացիոն սիստեմ, թեկուզ պարտավոր ինքերով ոչ միայն աշխատել, այլև տեղում ստեղծել այնպիսի համակարգ, որ նույնիսկ քո գնալուց հետո այդ համակարգը աշխատի։ Հա, նենց չէ, որ գնացիր շարունակական լինի։ Հա, նենց չէ, էլ եմ ասում, նենց չէ, որ գնացիր գաստրոլների, ցույց տվեցիր, թե դու ինչքան լավն էիր, ինչքան փոփուշ էիր, հետո դե հիմա կարոտ եք ինձ, չէ, չէ, լրիվ համաձայն եմ քեզ հետ, ու միանշանակ վստահ եմ, որ դա պիտի լինի, այդա պիտի լինի պետական մտածողության հիմքում, և էլ եմ ասում, ինչի երիտասարդ մասնագետները, չէ, բացարձակապես, ես օրինակի համար ուրախ կլինեմ, եթե լինի այդպեսի պարտավորություն։ Դու երիտասարդ ես։ Չէ, նկատի ունեմ նորավարտ երիտասարդ ասելով, ես այդ նկատի ունեի, բայց ասենք ես բացարձակ դեմ չէի լինի, որ պարզվեր, որ օրինակի համար ես տարվա ընթացքում, օրինակ, մեկ ամիսը պարտավոր եմ աշխատել այս կամ այն մարզային հիվանդանոցում։ Ես մի, բայց դա չլինի, որ այ Աննան պարտավոր էր, իսկ Վահեն պարտավոր չի։ Չէ, եթե պարտավոր ենք, ուրեմն բոլորս, և եթե բոլորը սկզբունքով։ Կարծում եմ, այսպես ինչ-որ մի մեխանիզմ կարելի է մտածել, որովհետև միանշանակ բժշկական ծառայությունների մակարդակը խիստ տարբեր է Երևանում և մարզերում, ու դա ճիշտ չի, դա լավ բան չի։ Ինչ-որ հատուկ շատ մեծ աշխատանք էլ պետք չի այդ առումով, Ռուսաստանում, որտեղ ես աշխատում էի, հենց Կազանի օնկոլոգիական հիվանդանոցում, յուրաքանչյուրս ունենք պարտավորություն մեկ ամիս աշխատել այն 4 քաղաքներում, Թաթարստանի Հանրապետության, որտեղ կային ուռուցքաբանական կենտրոններ, և քեզ տալիս էին բնականաբար այդ գործուղման գումարը, մնալու տեղը, աշխատավարձը, գնում էր և կատարում էր աշխատա։ Գնում էր և պրոֆեսորը, և ակադեմիկը, և բաժնի վարիչը, ոչ մեկը դրանից զերծ չէր մնում, պարտադիր կերպով բոլորը մեկ ամիս գնում աշխատում էին, որտեղ հրաման է, եթե դու ցանկանում ես աշխատել կենտրոնի ուռուցքաբանական տեղում, դու պետք է գնաս նաև գործուղման աշխատելու նաև ծայրամասում, դրա մեջ ոչ մի տարօրինակ կամ բան չկա, քո բժշկի գործն է։ Կարելի է հեծանիվ չեմ հայտնաբերում, նման առաջարկան է։ Հա, ինքը հիմա էլ գործում է շատ։ Իսկ Իսպանիայում դա ինքնին մի քիչ աբսուրդ է հնչում, որովհետև այստեղ չկա այդպիսի բան, որ կյանքը միայն Մադրիդում է կամ միայն Բարսելոնայում է, կա զարգացում և ծայրամասի այնպիսի զարգացում, որ քաղաքները ինքնին ունեն ակտիվ կյանք և հրապուրիչ են, և երիտասարդների համար, և մեծերի համար, և բոլորը ցանկանում են աշխատել այնտեղ, որտեղ ծնվել են, այնտեղ, որտեղ մեծացել են։ Բնականաբար կա ինչ-որ մի տոկոս, որը ձգտում է աշխատել ամենակենտրոնական հիվանդանոցում իրենց կարիերայի համար և այլն, բայց պետք չի հատուկ ձևով գրավել, որպեսզի, որտեղ ծայրամասի զարգացումից էլ է կախված, որպեսզի երիտասարդները, երիտասարդ ընտանիքները, մասնագետները ցանկանան իրենց կյանքը և կարիերան կապել ծայրամասի հետ և ոչ կենտրոնի, դա բնականաբար բարդ խնդիր է։ Բայց իսկ որպես ուռուցքաբանության ամբյոն կազմակերպում եք կուրսեր, վերապատրաստման և առաջընթացի, որպեսզի ինչ-որ կերպ գրավեք դասընթացների ձևով, ինչ-որ կերպ բարձրացնեք այդ մակարդակը։ Աննա ջան, այնպեսի լավ հարցեր ես տալիս, տպավորություն է, որ ես ու դու նախորդ պայմանավոր ես։ Դե նույն ոլորտից եմ, մոտ խնդիրները գնում։ Ասեմ, որ այ 2-7 օրվանից այսօր էսա հիմա նստում եմ, բանն եմ դնում, որպեսզի հայտարարությունը հա վերջնական վիճակի բերեմ, Facebook-ում կդնեմ, նաև կարծում եմ առողջապահության ազգային ինստիտուտի կայքում կլինի, կփորձենք հնարավորինս տարածել, 10 շաբաթանոց մի հատ կուրս ենք
պատրաստել շաբաթը 1 սկսում ենք շաբաթը 1-ական հադասախոսություններից ամեն երկու շաբթի երեկոյան ժամը 19-ին, այսինքն երեկոյան ժամերին աշխատանքից հետո եւ ունենք հիմա որ փորձեմ անգամ հիմա հասախոսությունների թեմաները կարող եմ ասել առաջինը հենց ժամանակակից օրոցկաբանություն, երկրորդը լինելու է լապարասկոպիայի դերը կոլորեկտալ քաղցկեղի բուժման մեջ, թոքի քաղցկեղի ռադիոլոգիական ախտորոշում, օնկոգինեկոլոգիայի նոր ասպեկտներ, ստամոքսի քաղցկեղի բուժման եւ նորագույն մեթոդները, ենթաստամոքսային գերծի քաղցկեղի բուժման, կրծքագեղձի քաղցկեղ ռեկոնստրուկտիվ իրադարձություններ, ճառագայթային թերապիայի ժամանակակից մոտեցումներ, թոքի քաղցկեղ մուտացիաների որոշում եւ թերախային թերապիա եւ ժամանակակից իմունոթերապիա։ Այս առաջին 10 դասախոսությունները սրանք են, որոնց ի դեպ կարող է մասնակցել ցանկացած մասնագետ, ու իհարկե բնականաբար առաջ երթին սակայն կլինի ես ոչ միայն առաջ երթին օնկոլոգներին հետաքրքիր կլինի, բայց ես կարծում եմ, որ ոչ միայն օրդինատորներին կամ շատ երիտասարդ մասնագետներին, կարծեմ, եւ շատ փորձառու լավ մասնագետներին, ունենք այս թեմաները կհետաքրքրեն։ Ես արժե որպեսի ընտանեկան բժիշկները ընդհանուր վիրաբույժները իհարկե պետք է կարծիք կազմեմ, որովհետեւ շատ մարզերում կարծում եմ չկա կոնկրետ ուռուցքաբան եւ լինի ինչպես միշտ մի բժիշկը կատարում է 10-ից ավելի ֆունկցիա, պետք է ծանոթ լինեն վաղ հայտնաբերման նշաններին եւ ուղեցույցների միջազգային։ Դրա համար շատ հետաքրքիր դասընթաց է, հուսով եմ շատ բժիշկներ կներգրավեն։ Մենք հետո արդեն կարծում եմ, որ սա կլինի շարունակական բնույթ կգրի, հաստատ չենք կանգնելու եւ համագործակցելու ենք մեր բոլոր կոլեկաների հետ, բոլոր կենտրոններից, այսինքն բացարձակ նշանակություն չունի այդ մարդը մեր ամբիոնի աշխատակից է, մեր ամբիոնի կլինիկական օրդինատորը, թե մեկ այլ ամբիոնի, մեկ այլ բույ, բացարձակ բոլորը մեր ընկերներն են, բոլորը մեր կոլեկաներն են, մենք բաց ենք բոլորի համար։ Ես մեկ անգամ անչափ շնորհակալություն մասնակցելու համար, անկեղծ զրույցի համար, պլանների ծրագրերի հաջողություն, շատ հաճելի էր։ Շնորհակալություն։ Հաջողություն, հուսով եմ, մնաս բարի։